Բարև ձեզ սիրելի երկրորդ կուրսի ուսանողներ, այսօր անցնում ենք նոր թեմա, մեր նոր թեմայի անունն է ստվերի հեռանկարը, վերցնում ենք A3 թուղթը, նախ ինչ ենք անում, բաժանում ենք 6 հավասար մասերի, որպեսզի ստացվեն քառակուսիներ, յուրաքանչյուր քառակուսու մեջ մենք գծելու ենք ինչ-որ առարկայի ստվերի հեռանկարը, թե ոնց են հեռանկարում ստվերը կառուցում։ Սկսելու ենք ամենապարզ առարկայից, գծի ստվերից։ Գծում ենք առաջին քառակուսու մեջ, վերցնում, նախ, ինչ ենք անում, գծում ենք մեր հորիզոնի գիծը, գծում ենք հորիզոնի գիծը, ոչ շատ բարձր, ոչ շատ ցածր, գծելուց հետո մենք պետք է ստանանք մեր ուղղահայաց գիծը, որի ստվերն էլ պետք է կառուցենք։ Գծում ենք մեր ուղղահայաց հատվածը, այդ հատվածը դնենք տառեր, մեր A, B հատվածն է։ Հաջորդ քայլը, որ պետք է անենք, պետք է կառուցենք մեր լույսի աղբյուրը։ Լույսի աղբյուրը եկեք կառուցենք մեր հատվածից ձախ։ Մեր լույսի աղբյուրի սկիզբն ու վերջը նշանակենք L ու L1 տառերով, երեխեք, նախ եկեք մեր լույսի աղբյուրը L1-ը գծենք տեղին, գույնի մատիտով կամ գրիչով կամ ֆլոմով, արդեն ձեր մոտ ինչ ունենաք, հաջորդ քայլը պետք է արդեն AB հատվածին ստվերը ստանալ։ Երեխեք, մեր լույսի աղբյուրը ունի սկիզբ և ունի վերջ, ինչպես նաև մեր հատվածը ունի սկիզբ և ունի վերջ, մեր սկիզբը A-ն է, վերջը B-ն, լույսի աղբյուրինը L-ը և L1-ը համապատասխանաբար։ Հիշում եք մի հատ կանոն, լույսի աղբյուրի ներքևի կետը մենք միացնում ենք մեր առարկայի ներքևի կետերին։ Էական չի դա գիծա, թե խորանարդ, թե գլանա, թե բուրգա, դա ընդհանրապես էական չի։ Հիշում ենք, լույսի աղբյուրի ներքևի կետը միացնում ենք մեր առարկայի ներքևի կետերին։ Իսկ լույսի աղբյուրի վերևի կետը միացնում ենք մեր առարկայի վերևի կետերին։ Այսինքն սկիզբը սկզբին, վերջը վերջին։ Ինչ ենք անում։ L-ը միացնում ենք A-ին և շարունակում։ Եվ L1-ը միացնում ենք B-ին, L-ը միացնում ենք B-ին և շարունակում։ Շարունակում ենք ենքան մինչև իրանք հատվեն։ Որտեղ իրանք հատվում են, ստացվում է մեր ստվերի վերջը։ Ստվերի սկիզբը սկսում է, երբ որ լույսի աղբյուրը հատվում է մեր առարկային, և ստվերը ավարտվում է այնտեղ, որտեղ իրանք իրար հետ են հատվում։ Սա ստացվում է մեր AB-ի հատվածը։ Էսա AB-ն էլ գույնով նշեմ։ Սա մեր AB հատվածն էր, կապույտով նշված է։ Իսկ այս սև գույնով նշվածը դա AB-ի ստվերը։ Հիշեցինք մի հատ կանոն, որ լույսի ներքևի կետը միացնում ենք մեր առարկայի ներքևի կետին, լույսի վերևի կետը միացնում ենք մեր առարկայի վերևի կետին։ Հիմա անցնենք մեր հաջորդ առարկային, գծում ենք խորանարդի, ուղղանկյունանիստի, քարանիտերի ստվերն ենք կառուցում։ Էլի նույնպես գծում ենք մեր հորիզոնի գիծը, նախ պետք է կառուցենք մեր քարանիստը։ Ծայրերը նշանակում ենք մեր երկու ֆոկուսի կետերը F-ը և F1-ը,
Հաջորդ քայլը, որ անում ենք, արդեն կառուցում ենք մեր խորանարդը։ Խորանարդը կառուցում ենք երեխեք կամայական չափերի, հա, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, շատ մեծ չանեք, որպեսզի, հա, քառակուսու ձեր դուրս չգա։ Որոշում եք ինքը կենտրոնից է սկսելու, թե ծայրերից, որ մասը ավելի կենտրոնացած լինելու։ Իրար չափն եք սահմանում և սկսում ենք կառուցել։ Բոլոր կողմերը միացնում ենք F1-ին և F-ին, մեր երկու ֆոկուսի կետերին։ Կամայական ենք որոշում մեր կողմի չափը։ Երեխեք, կառուցման գծերն էլ տանեք, որպեսզի կարողանաք ձեր ստվերը հետո կառուցել, այսինքն չերևացող գծերը, որովհետև նրանք մեզ պետք են գալու։ Ես հիմա կընդգծեմ երևացող գծերը, որպեսզի տեսնեք։ Կառուցման գծերը այն գծերը, որոնք չեն երևում, ես չեմ մուքացնում, որպեսզի չշփոթենք։ Հիմա եկեք մեր լույսի աղբյուրը որոշենք, եկեք այս անգամ անենք աջ կողմում, ոչ թե ձախ։ Որ տարբերություն լինի։ Նշանակենք L2 և L3։ Ունենք մեր առարկան և ունենք մեր լույսի աղբյուրը։ Լույսի աղբյուրը էլի ունի սկիզբ և ունի վերջ։ Երեխեք, էական կապ չունի մեր լույսի աղբյուրը մեծ է, թե փոքր է, հա, այսինքն երկար է, թե կարճ է։ Մենք լույսի աղբյուրը նույնիսկ եթե կետով նշանակենք, մենք պետքա երկու հարթություններն էլ հատեինք, համ վերին հարթությանը, համ ներքևի հարթությանը։ Հիմա նորից ոնց որ առաջի գծագրում լույսի աղբյուրի ներքևի կետը հատելու ենք մեր բոլոր հատվածի ներքևի կետերին և լույսի աղբյուրի վերևի կետը հատելու ենք մեր խորանարդի վերևի հատվածի վերևի կետերին։ Եթե մեր լույսը աջ կողմից է գալիս, բնական է այս երկու կողմը ինքը լույսի մեջ է լինելու, իսկ այս մյուս երկու կողմը ինքը ստվերի մեջ։ Հիմա ինչ ենք անում։ Մեր յուրաքանչյուրը, եթե մենք այս խորանարդը, հա, ուղղանկյունանիստը մասնատենք, ինքը ստացվում է գծեր, չէ՞։ Գծերով բաղկացած։ Ուրեմն այս գիծը ունի սկիզբ և ունի վերջ, ունի սկիզբ և ունի վերջ, ունի սկիզբ և ունի վերջ, հա։ Այսինքն L2-ը միացնում ենք այս նույն գծի ներքևին, L3-ը այս նույն գծի վերևին։ Եկեք անենք, հա։ L2-ը միացրեցինք, L3-ը միացրեցինք։ Որտեղ իրանք հատվում են, ստացվում է ձեր ստվերի առաջի կետը։ Հաջորդ քայլը։
Երկրորդ կողմը L2-ը միացնում ենք և L3-ը միացնում ենք մեր վերևի կետի։ Սա ստացվում է ձեր ստվերի երկրորդ կետը։ Այսինքն մեկն ու երկուսը միացնում ենք իրար։ Եվ երրորդ կետը L2-ը միացնում ենք L3-ը միացնում ենք իրա վերևի գագաթին։ Որտեղ երեխեք, որ կհատվի, կստացվի ձեր ստվերի երրորդ կետը։ Եվ եթե ամեն ինչ ճիշտ է երեխեք, երբ որ դուք երկրորդ կետը միացնեք 3-ին և շարունակեք դեպի F1, իրենք նույն գծի վրա պետք է լինեն։ Այսինքն, ձեր ստվերը ես հեսա կապույտով կներկեմ, որպեսզի տեսնեք։ Խորանարդից գալիս է դեպի 1, 1-ից գնում է դեպի 2, 2-ից գնում է դեպի 3, և 3-ից էլ միանում է ձեր խորանարդին։ Ես դիտմամբ սենց մքացրեցի, որպեսզի տեսնեք, հեսա սևով էլ, եկեք մքացնեմ ձեր խորանարդը։ Արդեն ընդգծելուց ջերևացող գծերը գիծ կտրվածք կարող եք անել։ Եթե չունեք տուշի նման գրիչ, կամ տուշ, կարող եք ուղղակի փափուկ մատիտով ընդգծել։ Եվ ջերևացող գծերը ես գիծ կտրվածք եմ անում։ Իսկ ստվերի հատվածը, որը երևում է ձեզ, ես ուղղակի կնշեմ այսպես, որպեսզի տեսնեք, այսքան։ Այն մնացածը ինքը խորանարդի այն կողմում է գտնվում ու չի երևում։ Ես լույսի գիծն էլ դեղինով ընդգծեմ։ Եվ ստացվում է մեր խորանարդի քառանիստի ստվերը։ Եթե բնական է, եթե ձեր լույսի աղբյուրը ավելի կարճ լիներ, իր ստվերը մի քիչ ուրիշ ձև կլիներ, քանի որ լույսի աղբյուրի դիրքը փոխվում է։ Եթե լույսի աղբյուրը մի քիչ վերև լիներ, ավելի վերևում ինչ-որ կարճատված, դե պատկերացրեք ոնց կստացվեր, ինքը ավելի պարկացրած կստացվեր, ստվերը ավելի փռված կլիներ ու շատ կլիներ։ Կախված ձեր լույսի աղբյուրի։ Եթե ձեր լույսի աղբյուրը նույն գծի վրա վերջանար, ինչ, ձեր քառանիստը, խորանարդը, ապա իր ստվերը կգար ուղիղ ձևով։ Այս գիծը ուղիղ կստացվեր։ Հիմա երեխեք անցնենք մեր մյուս, ստվերի հեռանկարին։ Եկեք գծենք նորից մեր հորիզոնի գիծը, կառուցելու ենք բնակ,
պատկերացրեք նույն է ձեր քարանիստն է, ուղղակի վրան վերևում կտուր է։ Ոնց կստացվի։ Էլի ծայրերին նշանակում եք, կարաք նույն բարձրության անեք, կարաք ավելի բարձր անեք, կարաք ավելի ցածր։ Նշանակում եք ձեր ֆոկուսի կետերը, ինչի ենք ծայրերին նշանակում, որպեսզի դուք տեղ ունենաք գծելու։ Ու սկսենք մեր, հա, դնակի կառուցումը, նախ երեխեք, գծում ենք իր հիմքը, որը էլի քարանիստ է, հա, արդեն ոչ թե օրիզոնի գծից ներքև կարակ անեք, այլ ընդհանուր սենց ինչ-որ բարձրության, մի քիչ ցածր, մի քիչ բարձր, այդ արդեն դուք եք որոշում, կամայական չափերով, պարտադիր չի մեկը մեկի, հա, ինձ հարցնեք ինչ չափի եք գծում, ես ուղղակի կամայական եմ վերցնում չափերը, որևիցե մի հստակ չափ չկա, պետք է ուղղակի ինձ անենք, որ մեր քառակուսու մեջ տեղավորվի, որ ոչ շատ մեծ լինի, ոչ էլ շատ փոքր։ Շատ մեծ պետք չի, որպեսզի կարողանանք մեր ստվերը կառուցենք, հա, շատ փոքր էլ պետք չի, որ դուք կարողանաք հետո հասկանաք ինչ եք գծել։ Այսինքն մի քանի օր հետո, որ բացեք ձեր ստվերի հեռանկարը նայեք, որովհետև մենք անցնելու ենք ինտերիերը, մենք անցնելու ենք կոմպոզիցիաները, արդեն ըստ դրա կարողանաք ճիշտ։ Եվ վերևի կետերն էլ բնական է միացնում ֆոկուսի կետերին, ձախ կողմինը աջ կողմի ֆոկուսի կետին, աջ կողմինը ձախ կողմի ֆոկուսի կետին։ Ես էլի։ Հիմա երեխեք, հիմքը ստացանք, բոլորդ կարծնեք ընկեր տաթև, կտուրը ոնց ենք, հա, գծելու։ Նայեք երեխեք, երբ որ մենք ունենում ենք, հա, ինչ-որ քառանկյուն, և մենք պետք է իր կենտրոնը գտնենք, հա, ոնց պետք է անենք, եթե մեր մոտ քառանկյունը ինքը դիմացից է, մենք կարող ենք չափել և կենտրոնը գտնել, բայց երբ որ ինքը հեռանկարի մեջ է, քանի որ մենք կյանքում չենք կարող այս չափել, որտեղ ինքը կրճատման գիծ է, մենք վերցնում ենք, անկյունները միացնում ենք իրար, անկյունը հատվեց, ստացվում է ձեր կենտրոնը, ու այս մասով տանում ենք ուղղահայաց գիծ։ Այդ նույն գործողությունը կատարում ենք մեր հեռանկարային քառանկյան մեջ։ Անկյունները միացրեցինք իրար, գտանք մեր կենտրոնը, կենտրոնից տանում ենք ուղղահայաց գիծ։ Ուղղահայաց գիծը տարանք, որոշում ենք երեխեք մեր կտուրի բարձրությունը, հա, ինչքան է լինում, այդ դուք կամայական եք որոշում, մենակ շատ ցածր չանեք, չէ շատ բարձր արեք, միջին բարձրության, հա, ես էլ մի քիչ կարճացնեմ, և անկյունները միացնում ենք մեր ընտրած բարձրության, հա, կետին։ Միացրեցինք ու այս կետը միացնում ենք մեր F1 ֆոկուսի կետին, որպեսզի մեր կտուրի շարունակությունը ստանանք։ Չէ՞ որ երեխեք, ստեղ էլ պետք է լինի։ Երեխեք, երկու տարբերակ կա։ Մեկը նույն գործողությունը պետք է անենք հետևի կողմի վրա էլի կենտրոնը գտնենք, բարձրացնենք, որտեղ հատվի ստացվի այդ գիծը։ Եվ մյուս կողմը, չէ՞ որ ստեղ ուղղայացը, որ բարձրացրեցինք, ներքևի գծի վրա եւ վերևի գծի վրա, իրանք հատվեցին։ Հատվելուց հետո ստացվել է, կարանք այդ կետը միացնենք մեր ֆոկուսի կետին, միացրեցինք երեխեք, որ միացրեցինք մեր հետևի կողմի գծի հետ հատվեց, հատվելուց հետո երեխեք ջան, այդ կետից բարձրացնում ենք ուղղահայաց, որ բարձրացրեցինք ուղղահայաց, ստացանք մեր ֆոկուսին միացող գծի վրա, որտեղ է հատվում։ Եվ այդ գագաթը միացնում ենք մեր երկու կողմերին։ Ստացվեց մեր կտուրը։ Հիմա ես իրան կընդգծեմ երեխեք, բայց
ոչ թե, հա, ներսի գծերը, էլի գիծ կտրվածք չեմ անի, վերջում գիծ կտրվածք կանեմ, որ դուք մի հատ դուք առարկան տեսնեք, հա, մուքացնենք, ստացանք, հա, հույսով եմ երևում է ձեզ, տնակը գծելուց հետո, հիմա պետք է լույսի աղբյուրը որոշենք, լույսի աղբյուրը եկեք տեղադրենք ձախ կողմում, մինչև այդ տեղադրել էինք աջ կողմում, գծում ենք ուղղահայաց գիծ, գծենք ուղղահայաց գիծ, կարակ վերևի մասը մի քիչ երկարանեք, ներքևինը այդքան շատ չերկարացնեք, դնենք մեր տառերի անունները L4, L', հիմա պետք է մեր ստվերը ստանանք, եկեք լույսի աղբյուրը գծենք տեղին գծով, որ հասկանալի լինի մեզ համար էլ որ սա լույսի աղբյուրն է, ու սկսենք, հիշում ենք կանոնը, որ լույսի աղբյուրի ներքևի կետը միացնում ենք մեր առարկայի ներքևի կետերին, իսկ լույսի աղբյուրի վերևի կետը միացնում ենք մեր առարկայի վերևի կետերին, ոնց որ խորանարդը, քարանիստը կառուցեցինք, նույն ձևի ստվերը կառուցեցինք, նույն ձևի ստեղ ենք անում, այսինքն L4-ը միացնում ենք մեր բոլոր ներքևի հատվածներին, բոլոր նայեք, եթե ձախ կողմից է լույս, այսինքն հետևի այս կողմը, որը մեզ չի երևում և մեր այս երկար կողմը, ինքը լույսի մեջ է, իսկ այս կոտրվող կողմը և իր մյուս կողմը ինքը ստվերի մեջ է լինելու, դրա համար մեր 1, 2, 3 կետերին պետք է միացնենք, սկսենք, հա, L4-ը միացնում ենք մեր ներքևի կետին, իսկ L'-ը միացնում ենք նույն գծի վերևի կետին, երբ որ միացրեցինք, այս կետը ստացվում է մեր առաջի կետը ստվերի, հաջորդ կետը երեխեք, դա մեր գագաթի կետն է, չէ, եթե մենք վերևում ունենք գագաթի կետը, ներքևում ոնց պետք է անենք, որ ներքև ոնց պետք է հատվի, հիշում եք, որ ուղղայացը տարել էինք, ինչպես վերևի գծի վրա էր հատվել, տենց էլ ներքևի գծի վրա էր հատվել, հա, այսինքն մեր լույսի աղբյուրի ներքևի կետը միացնում ենք այդ կետի հետ և շարունակում երեխեք, կարող է լինի դեպք, որ ձեր մոտ չհերիքի թուղթը, համար կողքից ուղղակի թուղթ ավելացրեք կամ ներքևի քառակուսու վրա գծեք, որ դուրս չմնա, հա, գագաթի ստվերը, շարունակեցինք և վերևի L'-ն էլ միացնում ենք մեր գագաթին, իմ մոտ դուրս է գալիս, դրա համար ես թուղթ եմ ավելացրել, սա իմ մոտ ստացվում է մեր ստվերի երկրորդ կետը, այսինքն մեկը գալի միանում է երկուսին, հիմա պետք է ստանանք մեր երրորդ կետը ստանալու համար ոնց ենք անում, L4-ը միացնում ենք մեր ներքևի կետին, կողմի, հա, ներքևի կետին, իսկ L'-ը միացնում ենք վերևի գծի, հա, վերևի կետի, և որտեղ իրանք իրար հետ հատվում են, ստացվում է ձեր մոտ 3 կետ, ստացվում է, որ երկուսն էլ միանում է 3-ի,
Միացրեցինք, հա։ Հիմա պետք է ստանանք մեր վերջի կետը, 4-րդ կետը։ 4-րդ կետը ստանալու համար L4-ը միացնում ենք մեր հետևի կողմի կետին, ներքևի, իսկ L շտրիխը մեր հետևի կողմի վերևի կետին, այսինքն այս կետին, հա, Եվ 3-ը պետք է միացնենք մեր 4-րդ կետին, այս հետևի կողմի 4-րդ կետին։ Եթե երեխեք ամեն ինչ ճիշտ եք գծել, հա, երբ որ մենք 3-ը ուզենանք միացնենք 4-ին, ինքը ակամայից պետք է գնա միանա մեր ֆոկուսի կետին։ Ինձանեք, թե մենք 3-ը միացնենք, իրանք այս 3 գիծը մի կետում են հատվում։ Հիմա եկեք մքացնենք, հա, ստվերը էլի կապույտով ես կմքացնեմ։ Գագաթի եկավ դեպի 1, մեր զրոյական կետն էր, սա, հետո 1-ը գնաց դեպի 2, 2-ը գնաց դեպի 3, և 3-ը գնում է դեպի 4, միջև պարզա մեր առարկան ինքը այսքան մուք է լինում, հետո ես գիծ կտրված կկանեմ, ես այն մի գծագրում մուք արեցի, որ դուք տեսնեք, բայց արդեն եկեք գիծ կտրվածքով անենք, հա, որպեսզի գծագիրը հասկանալի լինի, դուք էլ նույն սխալը չկրկնեք, հա, այսինքն էլի մքացնեք, ինքը սենց է ստացվում։ Հիմա մյուս, հա, չերևացող գծերը ես գիծ կտրված կանեմ, որպեսզի դուք տեսնեք, հա, ինքը ինչ ձևի տեսք է ունենում, Ահա, թե ինչ տեսք է ինքը առարկան ունենում։ Եվ դեպի հետևի գագաթին միացող այս եռանկյան մասնել ենք գիծ կտրված կանոն։ Սա ստացվում է ձեր առարկան և իր ստվերը։ Ես ստվերը էլի։ Այսենց թեթևակի նշեմ։ Երեխեք, որպեսզի ձեր առարկայի ստվերը դուրս չգա, կարաք մի քիչ փոքր գծեք կամ որպեսզի թուղթ չավելացնեք, գծեք ներքևի քառակուսու մեջ, հա, այսինքն 1-2-1-2 անեք, որպեսզի ինքը շատ դուրս չգա։ Երեխեք ջան, այսօրվա համար այսքանը, կխնդրեմ այս 3 առարկայի ստվերը կառուցեք, որից հետո չեմ ուզում ամբողջը տամ, որ ձեր մոտ չծանրաբեռնվի, հաջորդը անցնելու ենք գլանի ստվերը ոնց ենք անելու, բուրգի, հա, և ինչ-որ հարթության ստվեր ոնց կընկնի իրա վրա ուրիշ առարկայի ստվերը։ Դրա համար կխնդրեմ մինչև այս շաբաթվա վերջ այս 3-ի ստվերը, ինձ թվում է այդքան էլ դժվար չի, եթե գծի ստվերը դուք հասկանաք, մնացածը արդեն հերթականությամբ կանեք, որովհետև յուրաքանչյուրը կախված է գծի ստվերից, հենց նույն քառանիստը կամ, հա, մեր տնակը, սենց ասեմ, ինքը հենց գծի ստվերից է, նայեք, յուրաքանչյուրը պատկերացնենք մենք հերթով գծում ենք տարբեր գծերի ստվերեր, հա, վերջացնելուց հետո ես մինչև այս շաբաթվա վերջ, եթե հարցեր են լինում, ինձ գրում եք, ես ձեզ պատասխանում եմ։ Դիզայնի կուրսերին ես կուղարկեմ նաև ճարտարապետների մեթոդի ուղղայացների սկզբունքով տարբեր խնդիրներ, որպեսզի իրանք շարունակեն գծել, իսկ գեղանկարների և քանդակի խմբերի հետ հաջորդ քայլը ինչ անելու ենք ստվերի հեռանկարից հետո անցնելու ենք
և արտացոլանքի հեռանկարը ու արդեն փորձելու ենք կառուցենք ինտերիերները, այսինքն ճիշտ կարողանանք կառուցենք այդ ամենը, իսկ դիզայնի հետ մի քիչ ավելի ծավալուն։